Լսենք հարցերը, զզան շատերը առանձին հարցեր էին ուղարկել։ Ինձ որ նախ խոսքի հնարավորություն տանք Տիկին Անդրասյանին, հետո լսենք ձեր հարցերը, հետո այն երեք լրագրողների հարցերը ընչացնենք, ովքեր ուղարկել են հարցերը, չեն ներկայացել։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Ուրեմն, ինչպես գիտեք, Պարետի ցուցումով հրապարակվել է կորոնավիրուսային հիվանդության պայմաններում հանրակրթական ուսումնական հաստատություններում գործունեության կազմակերպման ուղեցույցը, որով տրված են մի շարք կարգավորումներ, թե ընդհանրապես դպրոցների նախապատրաստական աշխատանքների ուսումնական գործընթացի կազմակերպման, ինչպես նաև հարակից այլ գործընթացների մասով, և ուրեմն, քանի որ հարցը առնչվում է հազարավոր մարդկանց և այդ կարգավորումները ներկայացնելու, իրազեկելու և նաև ավելի ընկալելի դարձնելու խնդիր կա, ապա այսօր փորձենք բոլոր եղած հարցերը պարզաբանել։ Ուսումնական գործընթացը մեկնարկելու է սեպտեմբերի 15-ից բացառությամբ առաջին դասարանցիների, որոնց համար գործընթացը կմեկնարկի սեպտեմբերի 14-ին։
եւ առաջին դասարանցիները կկարողանան առանձին հաճախել դպրոց առաջին օրը։ Իհարկե սահմանափակում է դրված ուղեկցող անձանց թվի մեջ, մեկ ուղեկցող անձի ուղեկցությամբ կարող են գնալ դպրոց, հաշվի առնելով ընդհանուր հակահամաճարակային իրավիճակը։ Եվ ուրեմն յուրաքանչյուր դպրոցում նշանակվում է COVID-ի հսկողության պատասխանատու, որը պատասխանատու է լինելու ուրեմն կորոնավիրուսային հիվանդության տարածման իրավիճակում կանխարգելման այս կանոնները պահպանելու համար, ի պաշտոն է ուրեմն պատասխանատուն դպրոցի տնօրենն է։ Եվ մինչև ուրեմն դպրոցում ուսումնական գործընթացների սկիզբը պետք է իրականացվեն անհրաժեշտ բոլոր նախապատրաստական աշխատանքները, ինչպես աշխատակիցների համապատասխան վերապատրաստման, կանոնների ներկայացման եւ ուրեմն բացատրման, այնպես էլ դպրոցում անհրաժեշտ գծանշումների, բոլոր պարագաների ապահովման եւ մյուս ուղղություններով, որոնք հստակ ներկայացված են։ Ընդ որում, այստեղ մեծ կարևորություն ենք տալիս նաև բուժքրոջ ներգրավմամբ եւ առողջապահության նախարարության մեր գործընկերների հետ համատեղ, հատկապես կորոնավիրուսային հիվանդության կանխարգելիչ միջոցառումների ներկայացումը, որի մեջ մտնում են մի շարք հստակ կանոններ։ Իհարկե շատ կարևոր է, որպեսզի դպրոցները ապահովեն անհրաժեշտ պաշտպանիչ միջոցներով եւ ուրեմն ախտահանման համար անհրաժեշտ պարագաներով, որի համար օգտագործվելու են տարբեր աղբյուրներ։ Մենք հավաքագրել ենք դպրոցներում առաջացած խնայողությունների մասին տեղեկատվությունը, որի հիմնական աղբյուրները եղել են նախորդ ուսումնական տարվա երկրորդ կիսամյակում, այսինքն գարնանը ձևավորված խնայողությունները կոմունալ ծախսերից, այլ այն ծախսերից, որոնք հիմնականում ուրեմն խնայվել են, քանի որ առկա ուսումնական գործունեություն չի իրականացվել, եւ այդ միջոցների ձեռքբերմանը կարող են ուղղվել ինչպես առանձին դպրոցների խնայողությունները, այնպես էլ իհարկե պետական հավելյալ միջոցներ, որոնց կարիքը կլինի, եւ ուրեմն դպրոցները կապահովեն բոլոր անհրաժեշտ պարագաներով։ Եվ խիստ կարևոր է, որպեսզի կարողանանք նաև շատ հստակ գծագրել յուրաքանչյուր դպրոցի համար հատկապես մուտքի եւ ելքի եւ դպրոցներում շարժի գործընթացի կանոնները, որովհետեւ կորոնավիրուսային հիվանդության տարածման ռիսկը շատ ավելի բարձրանում է, ուրեմն ավելի մեծ թվով մարդկանց ինտենսիվ շփման պարագայում։ Նվազեցնել այդ շփման ինտենսիվությունը։ Դրանցից են օրինակ դպրոցներում հնարավոր բոլոր մուտքերի օգտագործումը, որպես դպրոց մուտք գործելու հնարավորություն, եւ դասարանների համար այդ մուտքերի առանձնացումը ըստ տվյալ մուտքին մոտ գտնվելու, դասասենյակի մոտ գտնվելու հանգամանքի։ Սա նշանակում է, որ մենք ուղղակի փորձում ենք կարգավորել եւ դպրոցին խորհուրդ տալ, որպեսզի հաշվի առնելով դպրոցի կառուցվածքը եւ դասասենյակների բաշխվածությունը, տարբեր մուտքերով սահմանի տարբեր դասարանների մուտք գործելու հնարավորություն եւ դրանով կարգավորի այդ գործընթացը։ Նույն նպատակին են ուղված նաեւ դպրոցների շարժը, դպրոցների ներսում ուրեմն սովորողների եւ աշխատակիցների շարժը կարգավորող կանոնները, որոնք վերաբերում են նրան, որ փորձենք նաեւ կարգավորել ուրեմն հնարավոր բոլոր անկանոն շփումները, որոնք կարող են դառնալ վարակի տարածման հավելյալ ռիսկ։ Դպրոցում ուրեմն ուսումնական գործընթացի կազմակերպումը ելնելու է նրանից, թե ինչ միջին խտության դասարաններ ունենք եւ ինչպես հնարավոր կլինի ապահովել ուրեմն սոցիալական հեռավորությունը։ Եվ այս պայմաններում առաջարկել ենք, որպեսզի մինչև 20 աշակերտ ունեցող դասարանների պարագայում ուսումնական գործընթացը իրականացվի ուղղակի պահպանելով հակահամաճարակային այս ընդհանուր կանոնները, իսկ այն դպրոցների պարագայում, որտեղ ունենք դասարաններում ավելի քան 20 երեխաներ, այստեղ արդեն սահմանափակենք առավելագույն թիվը 20-ով, ինչը նշանակում է, որ դասարանները պետք է կիսվեն խմբերի։ Եվ ուրեմն
դպրոց հաճախեն հերթականությամբ շաբաթական 3 օր։ Սա հնարավորություն է տալու նաև կրճատել միաժամանակ դպրոցում գտնվողների թիվը, ինչը էլի շփման ինտենսիվության նվազեցման հիմք է, եւ միաժամանակ իհարկե կարիք կունենան ուսուցիչները կարգավորել ուսումնական գործընթացը եւ առարկայի ծրագիրը, որպեսզի բաշխեն դա ուրեմն այն կերպ, որ հնարավոր լինի այսպիսի դասացուցակի պայմաններում փոխանցել նախատեսված նյութը, եւ սրա մասին կարծում եմ պարոն Թորոսյանը ավելի մանրամասն կարող է խոսել նման հարցերի պարագայում։ Իհարկե կան հստակ կանոններ նաև, որոնք գործում են ախտահանման հետ կապված, եւ պարտադիր է ամեն օր դպրոցի ախտահանման ապահովումը, եւ այն պայմաններում, եթե դպրոցը կգնա 2 հերթի, իսկ նման քայլի դպրոցը կարող է գնալ միայն այն դեպքում, եթե ունի համապատասխան ֆինանսական միջոցներ, ինչը նշանակում է, որ այո, ուսուցիչները հավելյալ աշխատելու համար պետք է ապահովեն նաեւ այդ համապատասխան վարչատրությամբ, եւ սա նշանակում է, որ ախտահանման կարիք կառաջանա նաև 1 հերթից մյուսին անցնելու պարագայում, որը նույնպես հստակ սահմանված է ուղեցույցով։ Իհարկե սահմանված են նաև օդափոխության ամեն դասարանում ախտահանման հնարավորությունների եւ մյուս կանոնների մասով, որոնք ամբողջությամբ քննարկված են կառավարության մեր մյուս գործընկերների եւ իրավասում արմինների հետ։ Բավականին ուրեմն գիտեմ, որ հարցեր էր առաջացնում դիմակների կրման հանգամանքը, ասեմ, որ դիմակների կրման մասով գործում է այս պահին ընդհանուր կարգավորումը փակ տարածքներում դիմակների կրման մասով, որը ոչ թե հավելյալ կարգավորում է դպրոցների համար սահմանված, այլ գործող ռեժիմն է, որ այսօր գործում է ցանկացած ուրեմն փակ տարածքի պարագայում։ Այստեղ մենք քննարկում ենք նաև հաշվի առնելով առողջապահության համաշխարհային կազմակերպության համապատասխան ուրեմն ուղեցույցները եւ ունե երեխաների կողմից դիմակների կրման հետ կապված, քննարկում ենք նաեւ դրա մեր իրավիճակում կիրառման հնարավորությունները, եւ այդ քննարկումները մեր գործընկերների հետ ավարտելուց հետո կկարողանանք այս մասով նաեւ ավելի հստակ տեղեկատվություն տալ։ Իհարկե առողջապահության նախարարության մեր գործընկերները նաև որոշակի կարգավորումներ են նախատեսել, ուրեմն դպրոցներում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի հայտնաբերման եւ դրա պարագայում գործելու կանոնների մասին։ Մասնավորապես նախատեսված է, որ եթե դեպքերը լինեն դպրոցում ուրեմն 10% եւ ավելին, ապա ուրեմն դպրոցի հետագա գործունեության հարցը կդրվի եւ որոշ ժամանակով այդ դպրոցները չեն գործի, մյուս բոլոր դեպքերում կլինեն առանձին մոտեցումներ կախված համաճարակաբանական ընդհանուր իրավիճակից եւ ցուցումներից։ Նախատեսված է նաեւ թեստավորման գործընթաց դպրոցների աշխատակազմի համար, որի մանրամասները կհրապարակեն առողջապահության նախարարության մեր գործընկերները, ինչպես նաեւ ուղեցույցը նախատեսում է մի շարք լուծումներ ռիսկի խմբում գտնվող սովորողների եւ ուսուցիչների համար։ Մասնավորապես ռիսկի խմբում գտնվող սովորողների համար նախատեսում ենք կենտրոնացված հեռավար ուսուցման կազմակերպում այն բոլոր դեպքերում, երբ որ նրանց առկա ուսուցումը ցուցված չի լինի։ Իհարկե սա պետք է ելնի նաեւ ծնողի դիմումի հանգամանքից, այսինքն ծնողը նույնպես պետք է դիմում ներկայացնի իր երեխայի ուրեմն հեռավար ուսուցման անցնելու անհրաժեշտության մասին, որը պետք է նաև ամրապնդվի բժշկի ցուցմամբ, եւ այդ հեռավար ուսուցումը կազմակերպելու է կենտրոնացված եղանակով, ուրեմն ինչը նշանակում է, որ մենք այս բեռը չենք թողնելու առանձին դպրոցների եւ ուսուցիչների ուսերին, եւ փորձելու ենք կենտրոնացված իրականացնել այս երեխաների ուսուցման գործընթացը գնահատման իրավասությունը, իհարկե վերապահելով նորից դպրոցներին։ Նաև այն ռիսկի խմբի ուսուցիչները, որոնք
առողջական խնդիրների եւ տարիքի պատճառով գտնվում են կորոնավիրուսային հիվանդության ծանր զարգացման ռիսկի խմբում, կունենան ընտրության մի շարք հնարավորություններ, մասնավորապես նրանց առաջարկվել է ուրեմն դպրոց հաճախել հատուկ պաշտպանիչ, ավելի ուրեմն այսպես ամրապնդող պաշտպանիչ միջոցներով, որոնք կտրամադրի պետությունը, հավելյալ ընտրության եղանակ է դասերի հեռավար կազմակերպում այս ուսուցիչների կողմից, եթե դպրոցը կկարողանա ապահովել այդ պայմանները, եւ երրորդ տարբերակը այս ուսուցիչները կարող են ընտրել նաեւ, եթե նախորդ երկու դեպքերը չեն կարող տեղի ունենալ, կարող են ընտրել նաեւ ուղակի աշխատանքի չներկայանալը, որի դեպքում աշխատանքային օրենսգրքով սահմանված կարգով հաջորդ գործընթացը կկազմակերպի եւ կներգրավեն փոխարինող ուսուցիչներ։ Իհարկե մենք ունենք նախնական տեղեկատվություն այս ուսուցիչների թվի եւ նրանց փոխարինման հնարավորությունների մասին եւ կարծում ենք, որ այս գործընթացը նույնպես կկարողանան կազմակերպել։ Երևի հիմնականում այսքանը արդեն հնարավորություն տանք կոնկրետ հարցերին ավելի մանրամասները ներկայացնելու եւ պարզաբանելու համար։ Շնորհակալություն։ Անահիտ Համանիսյան, 160 ժամ, Տիկին Անդրեասյան, դուք մի նախնասյան մանրանարձակ, բայց ցանկանայի մանրամասնեք, ուսուցիչները ինչպես են կազմակերպելու իրենց աշխատանքը, եթե դասարանը կիսվելու է, այսինքն պարապելու են 2:40-45 րոպե, թե կիսվելու են դասաժամը 2:20-20 հոգանոց դասարանների միջև, ու այս պարագայում ուսուցչի աշխատավարձի վրա սա ինչպես է անհրաժեշտանալու սամմեկ, ու նախարարությունը, եթե իր ենթակայության տակ գործող դպրոցների պարագայում կարող է որոշակի հնամաններ իջեցնել ու նրանք պարտավոր կլինեն ենթարկվել, ինչպես է սա կազմակերպելու մասնավոր դպրոցներում։ Երևի ձեր վերջին հարցից սկսեմ, ուրեմն մասնավոր դպրոցների ոչ պետական հանրակրթական հաստատությունների հետ ուղեցույցը նախապես քննարկվել է եւ ուրեմն նաեւ հաշվի են առնվել հաստատությունների դիտարկումները, հասկանալով գործունեության առանձնահատկությունները, քանի որ երկիրը գործում է ուրեմն արտակարգ դրության ռեժիմում, որի պարագայում պարետի ուրեմն ցուցումները եւ համապատասխան որոշումները տարածվում են տարբեր կազմակերպությունների վրա անկախ կազմակերպայիրավական ձևից, ուղեցույցը ամենասկզբում խոսում է այն մասին, որ պարտադիր է ուրեմն գործածության համար բոլոր հաստատություններում անկախ իրենց ուրեմն ենթակայության հանգամանքից, բայց միաժամանակ մենք հաշվի ենք առել որոշ առանձնահատկություններ, որոնք տարբերում են ոչ պետական հաստատություններին եւ ուրեմն հնարավորություն ենք տվել նրանց առաջադրել նաև հակահամաճարակային կանոնների խստիվ պահպանմամբ լուծումներ, որոնք կկարողանան կիրառել տեղերում։ Ինչ վերաբերում է ուրեմն ուսուցչի ծառաբեռնվածությանը, հստակ է, որ մենք սահմանել ենք այնպիսի մոտեցում, հաշվի առնելով հենց խնդիրը, ինչու է ուղեցույցը նաև որոշ չափերում գոցե թվում մանրամասն ավելի, քան կարող էր լինել, որովհետև իրապես առաջարկում ենք այն, որպես աջակցություն դպրոցին հասկանալու, թե ինչպես կազմի դասացուցակը, որպեսզի ուսուցչի ծառաբեռնվածությունը չլինի ավելին, քան նախատեսված է իր ժամականակով։ Եվ սա չի նշանակում, որ մենք մի դասաժամը կիսում ենք օրինակ 20-20 րոպեի, իհարկե ոչ, դասաժամի տևողությունը հստակ ամրագրված է 45 րոպեի է, եւ դասամիջոցները 5 րոպե, այդ դասաբաշխումը տեղի է ունենում ուրեմն դպրոց գալու օրերի հերթականության միջոցով։ Այսինքն, եթե դասարանը կիսված է երկու խմբի, ապա առաջին խումբը գալիս է օրինակ 2 շաբթի, 4 շաբթի եւ ուրեմն ուրբաթ օրերին եւ անում է իր դասաժամերը 45 րոպեով, եթե ուսուցիչը պետք է ունենար շաբաթական 2 ժամ,
ապա նա պահպանում է այս երկու ժամը, մեկ ժամը անցկացնելով առաջին խմբի հետ, երկրորդ ժամը անցկացնելով երկրորդ խմբի հետ, այսինքն ուսուցչի համար հավելյալ ծանրաբեռնվածություն չի առաջանում, որովհետև դասացուցակը և առարկայի ծրագիրը կիսվում է այնպես, որպեսզի բաժանվի ուսուցման պրոցեսի և ինքնուրույն աշխատանքի ժամերի, որոնք որ աշակերտները կիրականացնեն, սա իհարկե խոսքը մեծ դպրոցների մասին է, ոչ ուրեմն փոքր դպրոցների, որտեղ միջև 20 աշակերտներ են դասարաններում և խմբերի բաժանվելու խնդիր չկա, այստեղ ուրեմն մեծ դպրոցների պարագայում փաստորեն աշակերտները շաբաթական 3 օր ունենում են ինքնուրույն աշխատանքի ժամեր և առարկայի ծրագիրը կազմվում է այնպես, որ հաշվի առնվի այդ բաշխումը։ Պարոն Թորոսյան, եթե որևէ բան ուզում եք այս մասով ավելացնել, խնդրեմ։ Մենք գիտենք, որ որոշակի դժվարություններ դպրոցները կունենան ուսումնական պլանը կազմելու, ինչպես նաև թեմատիկ պլանները կազմելու ժամանակ, և առաջիկայում կիսվելու ենք նաև որոշակի դպրոցների կազմած ուսումնական պլաններով և առարկայական մասնագետների կողմից կազմած թեմատիկ պլաններով, այնպես որ մարդիկ դժվարանալու դեպքում դրանից կարողանան օգտվել։ Ուղղակի հավելեմ, որ մենք այսօրվանից սկսում ենք նաև օգոստոսյան խորհրդակցությունները դպրոցների հետ և մանրամասն անդրադառնալու ենք բոլոր հարցերին, որպեսզի կամայական կետ, ուրեմն ուղեցություն չմնա անհասկանալի դպրոցների համար։ Իկեն Անդրեասյան, ներողություն խնդրելով գործընկերներին, ես մի բան հարցնեմ, կապված ու պետական ու մասնավորի օրինակը պատահաբար չվերեցի, կապված աշխատավարձերի հետ գրված է, որ ուղացույցում գրված է, որ այն ուսուցիչները, որոնք ռիսկային գոտում գտնվելու պատճառով չեն կարողանա հաճախել աշխատանքի, կարող են չհաճախել աշխատանքի կամ հեռամար կազմակերպել դասընթացը ու ստանալ իրենց նախորդ տարվա դասաժամերով սահմանված աշխատավարձը։ Սա գործելու է նաև մասնավորի պարագայում, որովհետև նրանց պարագայում ամենից դժվար կլինի սա կազմակերպելը։ Ուրեմն ուղեցույցի համապատասխան կետը հստակ կարգավորում է, թե ինչպես է սա կազմակերպվելու, ուրեմն ոչ պետական հաստատությունների դեպքում, և նշված է, որ այստեղ մենք գործ ունենք գործատու աշխատող հարաբերությունների հետ և աշխատանքային օրենսգրքի շրջանակներում դրան համապատասխան լուծումները տրվելու են, սա հստակ ձևակերպված է։ Ինձ հետաքրքիր է, տեսեք, առաջի կուրսեցիները հավալսարակ գնում են սեպտեմբերի 1-ից, իսկ առաջի դասարանցիների համար որպես առաջին օր ընտրվել է սեպտեմբերի 15-ը, ուզում էի հասկանալ սա ինչով է պայմանավորված, ու ԿԳԲՍ-ի հասցեին քննադատություններ կա, որ ասում են ռազմավարություն սկսել է ուշ մշակել, դրա համար 14 օրյա ինքնամեկուսացման կոչը ուշ է եղել, ու սրա հետ է պայմանավորված 15 օր հետո դասապրոցեսը սկսել է, այս մասով խնդրեի մեկնաբանություն տալ։ Նախ մի ճշտում, առաջին դասարանցիները գնում են ոչ թե սեպտեմբերի 15-ից, այլ սեպտեմբերի 14-ից, այսինքն մեկ օր ավելի շուտ, քան մյուսները։ Ուրեմն և սեպտեմբերի կեսից ուսումնական գործընթացը դպրոցներում սկսելու հանգամանքը որևէ կերպ պայմանավորված չէ ինքնամեկուսացման կոչով, որովհետև ընդհանուր առմամբ շփումների նվազեցումը և կանոնների պահպանումը մի պրոցես է, որ մենք անընդհատ պետք է իրականացնենք։ Այստեղ ավելի շատ ուրեմն այս ժամկետները պայմանավորված են եղել երկրում ընդհանուր համաճարակային իրավիճակի վերլուծության գործընթացով, որոնք թույլ են տվել հասկանալ, ինչքանով է հնարավոր առկա ուսուցման ընտրությունը, որպես ուրեմն այս ուսումնական տարին կազմակերպելու ձև, և նախընթաց փուլում մենք մշակել ենք 3 տարբեր սցենարներ, որոնք պետք է կիրառվեն կախված նրանից, թե ինչպիսին է երկրում համաճարակային իրավիճակը։ Սցենարները ամբողջությամբ հեռավարներ հանրակրթության, որը իհարկե ամենաոչ ցանկալի իրավիճակն է, բայց կարող է լինել ստիպված ընտրություն են պարագայում, եթե համաճարակային իրավիճակը ստիպի մեզ դա անել։ Երկրորդը եղել է հիբրիդային մոտեցումը, որ
որի պարագայում նախատեսում էինք հիմնականում ցածր դասարանցիների կողմից առկա ուսուցման կազմակերպում, իսկ ավելի բարձրերի դեպքում հեռավար ձևաչափով առավելապես կազմակերպում, եւ երրորդը եղել է ուրեմն առկա ուսուցման կազմակերպումը։ Եվ բնականաբար այն պարագայում, երբ որ մենք ունեցել ենք արդեն որոշակի կանխատեսում, թե ինչպիսին է երկրում ուրեմն միտումը համաճարակային իրավիճակի տեսանկյունից, դրանով էլ պայմանավորված է եղել ուրեմն այս գործընթացի ժամկետների ընտրությունը։ Ինչ հետաքրքիր էր նաև, հնարավոր է վերանայվի 6-ից 12 տարեկանների դիմակ գրելու պարտադիր դորբը, հաշվի առնելով, որ ԱՀԿ-ն ասում է 12 տարեկանից բարձր կարող է դիմակ գրել մեծահասակի դեպքում, բայց չի սահմանում ավելի ցածր տարիքի երեխաների համար։ Ուրեմն ես խոսքից սկզբում ասացի, որ ներկայումս մենք քննարկում ենք առողջապահության համաշխարհային կազմակերպության այդ ուղեցույցը մեր իրավիճակում տեղայնացնելու հարցերը։ Ուղեցույցը հրապարակվել է օգոստոսի 21-ին, ԱՀԿ-ի ուղեցույցի մասին է խոսքը։ Իհարկե հասկանում եք, որ սա կրթության ոլորտի որոշում չէ, դիմակների կրել չկրելու որոշումը, եւ սա մի քանի կառույցների եւ առավելապես նաեւ առողջապահության ոլորտի ցուցման հետ պիտի պայմանավորված լինի։ Մենք որոշակի առաջարկներ ունենք, հիմա քննարկում ենք մեր գործընկերների հետ եւ կարծում եմ, որ առաջիկա 1-2 օրվա ընթացքում պարզ կլինի, թե ինչպիսի ուրեմն լուծումներ են հնարավոր։ Խոսքը չի վերաբերում միայն ցածր դասարաններին, խոսքը վերաբերում է նաև այնպիսի համայնքներին, որտեղ օրինակ որևէ դեպք գրանցված չէ։ Հա, մենք ունենք նաև այսպիսի օրինակ իրավիճակներ, որոնք կարող ենք հաշվի առնել, փորձել ենք ավելի այսպես ընդհանուր մոտեցումներ ձևակերպել, հասկանանք, թե որը կարող է այս փուլում ընտրվել։ Հատուկ դպրոցների մասով որևէ բան առանձնացված է, այսինքն այն դպրոցները, որտեղ քրոնիկական հիվանդ երեխաներ չեն, բայց ունեն առողջական որոշակի խնդիրներ, այդ երեխաների մասով ինչ-որ այլ կարգավորում նախատեսվում է, թե ոչ։ Ուղեցույցը հստակ խոսում է երեխաների այն խմբի մասին, որոնց առկա ուսուցումը ցուցված չի լինի, եւ բնականաբար այս դեպքում մենք կառաջնորդվենք առողջապահության նախարարության համապատասխան ցուցումներով, եթե չի լինի բժշկական ցուցում, որ երեխան կարող է մասնակցել առկա ուսուցման գործընթացին, ապա գործընթացը կկազմակերպի հեռավար եղանակով։ Անի Ավակյան, Հայկական ժամանակ։ Տիկին Անդրեասյան, դուք նշեցիք, որ դիմակների հարցը այժմ քննարկվում է, սակայն հետաքրքիր է, եթե այնուամենայնիվ այդ հարցն այդպես մնա, ինչպես է վերահսկվելու դպրոցներում դիմակների կրումը, եթե օրինակ ծնողը ասի, որ իմ երեխան դիմակ չի կրելու կամ երեխան հրաժարվի, որևէ պատժի միջոց կամ տուգանելու են երեխային կամ ծնողին, ինչպես է կարգավորվելու։ Գիտեք, եւս մեկ անգամ երևի հիշեցնեմ, որ դիմակների կրման պահանջը գործում է այսօր էլ։ Եվ եթե մենք խոսում ենք արդեն 6 տարեկանից բարձր երեխաների մասին, եւ այնտեղ իհարկե առանձնացված է պարետի որոշմամբ մարդկանց խումբ, ում բժշկական ուրեմն հանգամանքներից ելնելով ցուցված հնարավոր է, հնարավորություն է տրվում դիմակ չկրել, բայց մյուս բոլոր դեպքերում դիմակների կրումը մեր մոտ այսօր էլ պարտադիր է, եւ հետեւաբար դպրոցները որևէ հավելյալ կարգավորում այստեղ չեն նախատեսում, այսինքն այդ գործընթացը կազմակերպում է այնպես, ինչպես ընդհանուր առմամբ մեր երկրում ցանկացած այլ ուրեմն վայրում։ Եվ ինչ վերաբերում է վերահսկողությանը, ապա վերահսկողության ընդհանրապես գործառույթը տրված է տեսչական մարմիններին, եւ ուղեցույցով էլ նշված է, որ այս պրոցեսում վերահսկողությունը նույնպես պետք է իրականացնի տեսչական մարմինը, այս դեպքում կրթության ոլորտի տեսչական մարմինը, որը կունենա այցելություններ դպրոցներ, կհետևի ինչքանով է ուրեմն գործընթացը պահպանվում։ Ընդ որում մենք նախատեսել ենք, որ առաջին փուլում այս այցելությունները առավելապես պիտի կրեն աջակցող բնույթ, այսինքն խնդիրը այստեղ որևէ մեկին տուգանելը չի կամ որևէ ուրեմն մեկին պատժելը չի, եթե իհարկե դա
դա պաշտոնատար անձի անգործության, անփութության ուղակի խնդիր չի։ Մենք բոլորս հասկանում ենք, որ գործ ունենք երեխաների հետ եւ երեխաները գտնվում են տարբեր իրավիճակներում։ Խոսքը այստեղ առավելապես գնում է այն մասին, որպեսզի մենք հենց երեխաներին բացատրենք կարևորությունը կանոնների պահպանման, ցույց տանք, թե ինչքան ինչպիսի հետևանքներ կարող են լինել, եթե մենք այդ կանոնները չպահենք։ Եվ քանի որ դպրոցների մասին է խոսքը, այստեղ առավելապես դա ուսուցողական գործընթաց է։ Այսինքն մենք ու վստահ են, որ բոլոր երեխաներին, եթե մենք գտնենք բացատրության ձևը, իսկ մանկավարժությունն այն եղանակը, որով պետք է բացատրության ձևը գտնել, այդ կանոնների պահպանումը նաև ինչով է կարևոր, դա միայն այսօրվա խնդիր չի։ Եթե մենք ընդհանուր առմամբ մեր երեխաներին սովորեցնենք առողջ ապրելակերպի կանոնները, հանրային ճիշտ վարքագծի կանոնները եւ նրանք դա կարողանան կիրառել, հավատացնում եմ, որ մենք որպես հետևանք ունենալու ենք ոչ միայն այսօր կորոնավիրուսային իրավիճակի կանխարգելման արդյունավետություն, այլև վաղ ունենալու ենք շատ ավելի գիտակից եւ պատրաստ քաղաքացիներ, որոնք գուցե նաեւ կանխեն այդպիսի իրավիճակները եւ չհայտնվեն այնպիսի դրություններում, ինչպես մենք այսօր ենք հայտնվում, նաեւ հանրային ոչ բավարար պատասխանատու վարքագծի հետևանքով։ Ազատություն, ես մի քանի հարց ունեմ։ Նախ խնդրեմ ասեք, որ երկրների փորձն եք ուսումնասիրել ուղեցույցը կազմելու համար, ու մյուս հարցս և ձեզ և փորձագետին, ուսուցիչների հետ խորհրդակցություններ արել եք, դրանք որքանով կարողանան վերահսկել այս ամբողջը, հա, ինչ են ասում, կարծիքներ կան, որ փոքրերին վերահսկել հնարավոր չի լինի, ինչ կարծիքներ ունեք այս հարցի համար։ Ինչ վերաբերվում է երկրների փորձին, շատ տարբեր երկրների փորձ է ուսումնասիրվել։ Ավելին, միջազգային կառույցները ամառվա ընթացքում կազմակերպել են միջազգային վեբինարների ու սեմինարների ամբողջ շարք նվիրված դպրոցների վերաբացման թեմային, որին մասնակցել են հարյուրավոր երկրներ, եւ մենք նույնպես մասնակցել ենք այդ բոլոր ուրեմն հանդիպումներին եւ քննարկումներին, հասկանալու թե ինչպիսին է փորձը, ինչ ռազմավարություններ են կիրառվում տարբեր երկրներում, ինչ խնդիրների են հանդիպում են երկրները, որոնք արդեն բացելու փորձ են ունեցել, ինչպես է համաճարակային իրավիճակը փոխվել դրանից հետո։ Այսինքն լայնորեն այդ բոլոր գործընթացներին մասնակցել ենք, նաև դիտարկել ենք բոլոր այն միջազգային ուղեցույցները, որ կան, որովհետև թեման հիմա առանցքային օրակարգային հարց է բոլոր երկրների համար, եւ կան նաեւ հրապարակված միջազգային ուղեցույցներ կառույցների կողմից, որոնք խորհրդատվական աջակցություն են տարբեր երկրների համար։ Այս ամենը հաշվի է առնվել։ Ինչ վերաբերում է ուրեմն ուսուցիչների կողմից վերահսկողությանը, ես կուզեի ուղղակի նշել, որ վերահսկողության գործառույթը առաջնահերթ ոչ թե ուսուցիչներինն է, այլ ուրեմն համաձայն տնօրենի կողմից սահմանած որոշակի ընթացակարգի բաշխված կլինի դպրոցի ներսում, որտեղ այստեղ մի շարք գործընթացներ պիտի իրականացվեն, և պարզ է, որ յուրաքանչյուրի համար պետք է առանձնացվի որոշակի պատասխանատու։ Ուսուցիչների գործը հենց այն է, ինչ որ իրենք ամեն օր էլ անում են։ Դա մանկավարժի գործառույթն է, բացատրելն է այս բոլոր հարցերի կարևորությունը։ Ինչ վերաբերում է տարրական դասարաններին, ապա գիտեք, ամառվա ընթացքում ես տեսնում էի օրինակ տարբեր նախաձեռնություններ, թե ինչպես են երեխաներին սովորեցնում նկարազարդել դիմակները, գրել դրանք իրենց օրինակ զգեստին համապատասխան, չգիտեմ, գունավորելով, ինչ-որ որոշակի նախշեր տալով և զարդարելով, այսինքն վերածելով դա նրան, ինչին կարող են վերածել երեխաների համար, մի կողմից բացատրելով կանոնը և կարևորությունը, մյուս կողմից դա դարձնելով մի գործընթաց, որին ինքը ներգրավված է։ Ես կարծում եմ, որ մեր ուսուցիչների մեծ մասը այսպես է աշխատում երեխաների հետ անկախ կորոնավիրուսային իրավիճակից, յուրաքանչյուր առաջադրանքը փորձելով այդպես մասնակցային պրոցես սարքել և երեխաներին ներգրավել։ Ինչ վերաբերում է նրանց հետ հանդիպումներին և քննարկումներին, իհարկե մենք ուսուցիչների և դպրոցների հետ ամեն օր ենք շփվում, և նախարարությունը ամեն օր ուրեմն բազմաթիվ զանգերի միջոցով, առանձին հանդիպումների միջոցով այդ կոմունիկացիան պահում է, և կարծում եմ, որ մենք
այստեղ նաև միշտ բաց ենք ուրեմն լսելու նոր առաջարկներ, որովհետև պարզ է, որ մենք խոսում ենք մի իրավիճակի մոդելավորման մասին, որը բոլորիս համար նշանակում է սահմանափակումներ։ Եվ պատրաստ ենք հասկանալու, թե կանոնները ինչպես են դպրոցում աշխատում և հետևաբար ինչպիսի փոփոխությունների նաև կարիք կարող են ունենալ ընթացքում, որևէ փաստաթուղթ ինքը գրված չէ մեկ անգամ և հավերժ, ավելին սա մի գործընթաց է, որ բոլոր երկրների համար է դնում անսովոր ռիսկեր, մարտահրավերներ, և ես կարծում եմ, որ մենք միասին կգտնենք լավագույն ձևը, կարևորը այստեղ ցանկությունն է, առկա ուսուցումը ապահովելու, և վստահ եմ, որ մնացած բոլոր հարցերը լուծելի են։ Խնդրեմ, պարոն Թերոս։ Ես այս հարցի շուրջ ունեմ մի բան ուղղակի ավելացնելու, դպրոցական կյանքը ինքը հարուստ է բազմաթիվ նման իրավիճակներով, ինչպես դիմակը կրել չկրելու հարցն է, մինչև այս հիվանդության տարածվելը դպրոցներում միշտ եղել են խնդիրներ, որոնք կապված են տարիքային առանձնահատկությունների հետ, երեխաները մեծանում են, իրենց կամքն են դրսևորում, անհրաժեշտ է նրանց բացատրել այս կամ այն կանոնի կիրառման անհրաժեշտությունը, և բանկավարժները այդ աշխատանքը կարողանում են կատարել դպրոցի ներսում, ծնողների մասնակցությամբ, հանրության մասնակցությամբ և այլն։ Հիմա դիմակների հարցում էլ այս լուծումը կլինի, ուղղակի կա նաև հանրության ազդեցությունը երեխաների կարծիքի վրա, այստեղ մենք պետք է շատ ուշադիր լինենք, որպեսզի միասնական լինենք այդ համաճարակային վտանգի հետ կապված, ուրեմն սահմանումները հստակ դնելու մասով, որպեսզի մի կարծիք ներկայացնենք երեխաներին և հակասություններ չառաջացնենք։ Մեկ ճշգրտող հարցել, ճիշտ հասկացա, որ հնարավորա մինչև սեպտեմբերի 15 արդեն փոփոխվի այս ուղեցույցը, թե կգործարկվի, որոշ ժամանակ անցնի և փորձից կհասկանանք ինչ պետք է անել։ Ուրեմն, ես ինչպես նշեցի, մենք հիմա որոշակի առաջարկություններ ունենք կոնկրետ դիմակների կրման հետ կապված, որի մասով կարծում եմ մինչև սեպտեմբերի 15-ը կունենանք պատկերացում փոփոխությունների մասով, ինչ վերաբերում է հետագային, այո, ընթացքում նույնպես ուսումնական գործընթացի կազմակերպման և այլ հարցերի մասով կփորձենք տեսնել, թե որ կետերն են, որ խնդիրներ են առաջացնում և ինչպես կարելի է դրանք ավելի ճիշտ կարգավորել։ Քանի որ հարցերը արդեն հատվեցին այս հարցերին, որ մեզ ուղարկել են, երեք հոգի են համեն ուղարկել, իրենք էլ երևի սպասում են, Նյուզ.am-ից Արփինե Բաղդասարյանը հարցրել է, թե ինչպես եք պատկերացում հատկապես տարական դասարանների աշակերտների մասնակցությունը դասերին դիմակով, որոշ ծնողներ մտահոգություն են հայտնում, որ 7-8 տարեկան երեխաները չեն կարողանա տևական ժամանակ դիմակով մնալ, բացի այդ բժիշկները կարծում են, թթվածնային քաղցը կարող է թույլատրել նրանց ընկալողունակությունը և հոգնածություն կառաջացնի։ Մեկ էս հարցն եմ բարձրացրել, մեկ դասամիջոցների ընթացքում սովորողները չեն լքելու դասասենյակը, իհարկե, եթե անհրաժեշտություն չկա, երեխաները ուսուցիչները հանգստի կարիք ունեն, իսկ ճիշտ չէ լինի դասամիջոցին նրանց թույլ տալ օդափոխել սենյակը, դուրս գալ օդափոխվել, և գրատախտակի մոտ կանչելու այդ հարցներ, որ անդատելի հնչել է, մենք գիտեինք, ինչպես եք սա պատկերացնում այն առարկաների դեպքում, որոնք պահանջում են գործնական աշխատանքն էլ, առավելությունը որն է, եթե երեխան պետք է հաճախի դպրոց, բայց օրինակ տեղից չպետք է մոտենա գրատախտակի։ Շնորհակալություն, ուրեմն տարական դասարանների դիմակ կրելու հետ կապված, մեր մոտ երեխաները սկսում են դպրոց գնալ կամ արդեն 6-ը լրացած, կամ ուրեմն մինչև դեկտեմբերի 31-ը 6-ը լրանալու պարագայում,
Ուրեմն եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության նույն ուղեցույցին, որին այստեղ մի քանի հղում եղավ, դիմակների կրման պահանջի արգելքը նշվում է մինչև 5 տարեկան երեխաների համար, այսինքն առողջական նման, ուրեմն առողջապահական նման ընդհանուր ցուցում, որ երեխաներին 6 տարեկանից սկսած չի կարելի դիմակ դնել, չկա, եւ կարծում եմ այստեղ շատ ավելի կոնկրետ ուրեմն իրավիճակային լուծումների մասին է խոսքը, եւ ուզում եմ ձեր ուշադրությունը եւս մեկ անգամ հրավիրել այն հանգամանքին, որ մենք ընդհանուր առմամբ նախատեսում ենք այն երեխաների համար, որոնք ունենան որոշակի առողջական խնդիրներ, եւ նրանց համար ցանկալի չի լինի առկա ուսուցմանը մասնակցությունը, մենք արդեն իսկ այս երեխաների համար ունենք նախատեսված հնարավորություն հեռավար ուսուցման միջոցով գործընթացին մասնակցել եւ կրթությունից դուրս չմնալ։ Այսինքն կարծում եմ, որ այդ հիմնական մտահոգությունը, որ առավելապես պետք է վերաբերի ռիսկի խմբի երեխաներին, մենք փորձել ենք ի սկզբանե կարգավորել։ Ինչ վերաբերում է դիմակների կրման ընդհանուր կանոնի հետ, ես արդեն մի քանի անգամ նշեցի, որ քննարկում ենք։ Եվ այստեղ կուզեի եւս մի բան էլ նշել, որ կապված է սրա հետ, սա ուրեմն 6-օրյա ռեժիմի անցումն է, որը թույլ է տալիս կրճատել ամեն օր դպրոցում գտնվելու տևողությունը, նաեւ հենց այս տեսանկյունից, որպեսզի երեխաները հնարավորինս քիչ գտնվեն դպրոցում։ Եվ եթե դուք տեսել եք ուղեցույցի համապատասխան աղյուսակը, սա նշանակում է, որ ցածր տարիքի երեխաները կարող են դպրոցում գտնվել 2-4 ժամ, ինչը չեմ կարծում, որ շատ մեծ ժամանակահատված է, եւ հատկապես հաշվի առնելով ընթացքում նաեւ դասամիջոցների առկայությունը, հնարավորություն է տալիս կազմակերպել գործընթացը։ Ինչ վերաբերվում է ուրեմն հաջորդ հարցին, որ դասամիջոցների դուրս չգալը, գիտեք, այստեղ մենք պիտի հստակ հասկանանք, թե որն է մեր հիմնական մոտիվը։ Բնականաբար որևէ մեկի համար այստեղ ցանկալի չի սահմանել կանոններ, որոնք կարող են լրացուցիչ բարդություններ առաջացնել դպրոցներում, բայց բոլորիս մոտիվը այն է, որպեսզի մենք հնարավորինս նվազեցնենք դպրոցում վարակի տարածման ռիսկը։ Հիմա պատկերացրեք իրավիճակ, որ դասամիջոցին երեխաները բոլորը դուրս են գալիս միջանցք եւ տեղի ունենում այդ անկանոն շփումը, ուրեմն բոլոր երեխաների, դպրոցի բոլոր երեխաների միջև։ Եվ եթե հանկարծ մենք ունենում ենք որևէ վարակի դեպք, ապա ունենում ենք շատ մեծ հավանականություն դրա տարածման։ Եթե մենք լոկալացնում ենք երեխաների շփումը, ուրեմն կարողանում ենք նաև ապահովել կրթության շարունակականությունը, որտեղ ես արդեն ասացի, որ 10% եւ ավել դեպքերի պարագայում նախատեսված է նաեւ, որ դպրոցը չի գործի, հա, դպրոցի գործունեության դադարեցում որոշակի ժամանակով, եւ ուրեմն այսպիսի ռիսկի լոկալիզացիան, տեղայնացումը բխում է առաջին հերթին կրթության շարունակականությունը ապահովելու հանգամանքից, որպեսզի մենք հնարավորինս կարողանանք սահմանափակել դպրոցում ուրեմն վիրուսի տարածման ռիսկը։ Ի վերջո, կարծում եմ, մենք բոլորս այս ամիսներին սովորեցինք այս սահմանափակումները ընդունել որպես անհրաժեշտություն։ Հիշենք գարնան ամիսները, երբ որ մենք պետք է մնայինք տանը, եւ ես չեմ կարծում, որ որևէ երեխայի համար հեշտ է եղել օրեր շարունակ գտնվել միայն տանը եւ որևէ կերպ դուրս չգալ, չխաղալ, բայց բոլորս հաստանում ենք, որ այդ կանոնները բխում են ընդհանուր համավարակի իրավիճակից, եւ ցանկալի է պահպանել դրանք, եթե մենք ուզում ենք օր առաջ վերադառնալ բնականոն, ուրեմն հունի, ինչը բոլորիս նպատակն է։ Ես կարծում եմ, եթե մենք միասնական պահենք կանոնները, ապա կկարողանանք շատ ավելի կարճ ժամանակահատվածում վերադառնալ այն ժամանակները, երբ որ երեխաները ազատ խաղում են դպրոցների բակում, դուրս են գալիս դասամիջոցին, շփվում են իրենց ընկերների հետ, սա է նորմալ վիճակը։ Մենք ունենք կանոններ, որոնք համավարակի համար են, դրանք իհարկե նորմալ վիճակ չեն ենթադրում։ Եվ գրատախտակի մոտ գալը, գիտեք, ես կարծում եմ, որ այստեղ ուրեմն
Այն ուսուցիչները, իսկ մենք այդպիսի ուսուցիչներ շատ ունենք, որոնք երեխաների հետ աշխատելու բազմաթիվ ձևեր գիտեն։ Եվ այդ ձևերը նաև բնության գրկում դասանցկացնելն է, այդ ձևերը շատ տարբեր միջավայրերում ուսումնական պրոցեսի կազմակերպումն է։ Գրատախտակի կարիք շատ հաճախ կարող են նույնիսկ չունենալ։ Ինչու պետք չի մոտենալ գրատախտակին։ Սա կարծում եմ շատ ակնհայտ է, որովհետև գրատախտակին մոտենալը նշանակում է, որ երեխան օրինակ վերցնում է կավիճը, օգտագործում է, այնուհետև նստում է, հետո մեկ ուրիշն է մոտենում, վերցնում է նույն ուրեմն կավիճը, եւ այսպիսով մենք էլի ունենում ենք վարակի տարածման հավելյալ ռիսկ։ Իսկ եթե դուք ուղեցույցում նկատել եք, ապա մենք առաջարկել ենք նաև, որպեսզի երեխաները միմյանց հետ իրեր չփոխանակեն, հա, մեկը մյուսին չտա իր գիրքը, իր տետրն ու գրիչը, որովհետև յուրաքանչյուր հավելյալ այսպիսի գործողություն առաջ է բերելու ինչ-որ ռիսկի մեծացում։ Գուցե ամեն առանձին դեպքում մեզ թվա, թե այդ ռիսկը փոքր է, բայց երբ որ մենք խոսում ենք մոտ 400 000 երեխաների մասին եւ յուրաքանչյուր դպրոցում կարող ենք ունենալ այսպիսի չկանոնակարգված իրավիճակ, ապա սրա հանրային հետևանքը կարող է լինել շատ ավելի զգալի։ Այո, մենք ունենք որոշ ուսումնասիրություններ եւ դրանք իրականացվել են տարբեր մարմինների կողմից։ Մենք ունենք կրթության պետական տեսչական մարմնի կողմից իրականացված ուսումնասիրություններ հեռավար ուսուցման մասով, ունենք ուրեմն պարբերական տվյալներ, որ մեզ էին ուղարկում մարզերը, եւ մենք ամբողջ ընթացքում ամեն շաբաթվա կտրվածքով դա հավաքել ենք։ Եվ նաև ուրեմն Հանրապետական միջազգային ինստիտուտի մեր գործընկերների հետ միասին իրականացրեցինք նաև հարցումներ ուսուցիչների, տնորենների, ծնողների եւ սովորողների շրջանում, եւ դրա արդյունքները նաեւ հրապարակել ենք մեր կայքում, եւ դրանք հասանելի են, ցանկացած մեկով հետաքրքրված է կարող է դիտարկել։ Իհարկե տարբեր հարցեր են բարձրացվել, եւ այստեղ հատկապես ցածր դասարանների պարագայում մենք տեսնում ենք նաեւ սոցիալ հոգեբանական խնդիրները եւ երեխաների սոցիալականացման հետ կապված հարցերը որպես լրացուցիչ հանրային հետեւանք հեռավար ուսուցման, եւ նաեւ սա է պատճառներից մեկը, որ մեր հստակ դիրքորոշումն էր որպես կրթության ոլորտի պետական լիազոր մարմին, որ տարրական դասարանների համար առնվազն առկա ուսուցումը համաճարակային նույնիսկ ավելի բարդ իրավիճակում կարիք կլինի կազմակերպել, որովհետեւ այս տարիքում երեխաների կողմից հեռավար ուսուցումը ենթադրում է ծնողների չափից դուրս մեծ ծանրաբեռնվածություն եւ ներգրավվածություն պրոցեսին, եւ նաեւ երեխաների ուրեմն առողջության ու սոցիալ հոգեբանական զարգացման տեսանկյունից որևէ կերպ չի կարող դրական գնահատվել։ Իսկ ավելի բարձր տարիքում, ինչպես օրինակ ավագ դպրոցն է, կարծում ենք, որ հեռավար ուսուցումը կարող է լավ միջոց լինել եւ նույնիսկ որոշ պարագաներում կիրառվել, օրինակ մանավանդ հիմա մեր կողմից առաջարկվող փոփոխություններում, որ ավագ դպրոցում կարող է լինել նաև կրեդիտային եւ մոդուլային ուսուցում, ապա մենք կարող ենք նաև մտածել այս բարձր դասարաններում մասամբ հեռավար ուսուցումը նաև կիրառելու համար։ Տիկին Անդրեասյանից հետաքրքիր էր նաև հնարավոր է վերանայվի երկարօրյաների դեպքում, երբ ժամանակավորապես չի գործում այդ ծառայությունը, դա քանի որ աշխատող ծնողների համար մեծ խնդիր է երեխայի դասերից հետո չորտել։ Իհարկե հասկանում եմ, որ խնդիր կարող է առաջանալ ծնողների պարագայում, այստեղ մենք ունենք իրականում իրավիճակ, երբ որ այդ որոշումները կայացվում են համաճարակային ընդհանուր իրավիճակից ելնելով եւ կարող են փոխվել, եթե փոխվի համաճարակային իրավիճակը, այսինքն երկարօրյա ծառայությունների գործունեության վերսկսումը կախված է նրանից, թե ինչպիսի զարգացումներ կունենանք
այն փուլից հետո, երբ որ դպրոցների աշխատանքը կսկսվի եւ մենք կկարողանանք դիտարկել, թե ինչ ազդեցություն է դա ունենում վարակի տարածման վրա, ապա կկարողանանք արդեն երկրորդ փուլում քննարկել հետագա կանոնների փոփոխության հարցը։ Ինձ հետաքրքիր էր նաև այն հաստատությունները, որտեղ գիշերով երեխաներ կան, այն ուսումնական հաստատությունները, իրենց մասով ճաշարանների հարցներ հետաքրքիր, արդյոք կազմակերպելու է միայն այդ երեխաների համար, ովքեր գիշերելու են, թե ամբողջ հաստատություն հաճախող երեխաների համար։ Ուրեմն, մենք, քանի որ այդ հաստատությունները վերջին տարիներին, գիտեք, համընդհանուր ներառման կոնտեքստում զգալիորեն նվազել է նրանց թիվը, եւ այստեղ մենք ունենք տարբեր իրավիճակներ, գիտեք նաեւ, որ հատուկ հաստատություններում հիմնականում գտնվում են, ուրեմն, հաշմանդամություն ունեցող երեխաները, ապա մենք այս հաստատությունների հարցը կկարողանանք առանձին քննարկել եւ հասկանալ, թե ինչպիսի լուծումներ կարող ենք ունենալ յուրաքանչյուրի պարագայում, որպեսզի այդ բոլոր խնդիրները բխեն նաեւ երեխաների լավագույն շահից։ Եթե այս թեմայի վերաբերյալ հարցեր չկան, կարծես թե չկան, երկու հարց ունենք, որ ուղարկվել է ու թեմայից դուրս են։ Առավոտ օրաթերթի լրագրող Գոհար Հակոբյանը ձեզ է հարց ուղղում։ Հարգելի Տիկին Անդրեասյան, կարծիք կա, որ Գևորգ Մուրադյանը չի վայելում համալսարանականների վստահությունը, բայց նա ԵՊՀ խորհրդի նախագահ ընտրվեց, քանի որ ընկալում է որպես նախարարության թեկնածու։ Ինչ կասեք այդ մասին։ Երկրորդ հարցն այն է, որ նա չի ողջունել 8 միավորը բուհ ընդունվել է, փաստաց, որ դրսում էլ, եթե գիտելիք 50-60% ցածր է, դահամարժեք է կտրվելուն, հակասություն չեք տեսնում իր ասացի, եւ այս տարի նոր փոփոխության արդյունքում նվազագույն միավորներով դիմորդների ընդունվելու փաստի միջև։ Եվ ընդհանուր հարց ընդհանրական է, ձեր գնահատմամբ բուհերի այսօրվա խորհուրդների կազմը արդյոք քաղաքականացված է, կուսակցականացված չէ, արդյոք նախկինի նման։ Ուրեմն, պարոն Մուրադյանի վստահություն վայելելու չվայելելու հանգամանքը չեմ կարող մեկնաբանել, առնվազն կարծում եմ պետք է դրա համար ունենալ որոշակի տվյալներ, և լինելով սոցիոլոգ, կարծում եմ, որ առնվազն որևէ ուսումնասիրություն պետք է լինի, որպեսզի հասկանանք համալսարանականների վերաբերմունքը համալսարանում դերակատարում ունեցող այս կամ այն անձի նկատմամբ, ինչը միգուցե վատ չի լինի անել, և վերջապես նաև հասկանալ, թե ինչ հանրային կարծիք կա հենց համալսարանականների շրջանում, ընդ որում ոչ միայն կոնկրետ անձի նկատմամբ, այլ տարբեր մարդկանց, և գուցե օրինակ ռեկտորի ընտրություններից առաջ արժի նման ուսումնասիրություն իրականացնել և նաև հասկանալ ընդհանուր վերաբերմունքը, այդ թվում ուսանողների և դասախոսների, որտեղ շատ հաճախ տեսնում ենք իրավիճակ, երբ որ որևէ մեկը գալիս է և ասում է, որ ճնշող մեծամասնությունը այսպես է կարծում, և որևէ հիմք չունի, որպեսզի ասի, թե արդյոք դա ճնշող մեծամասնություն է, թե մի քանի հոգի են, թե 15 մարդ են։ Այսինքն, ես նաև կարծում եմ, լավ կլինի, եթե գիտեմ, որ բուհերը նաև իրենց որակի կենտրոնների միջոցով պարբերաբար հարցումներ են իրականացնում, կարծում եմ, վատ չի լինի այդ հարցումների միջոցով պարզել նաև կոնկրետ բուհում կարևոր դերակատարություն ունեցող մարդկանց նկատմամբ վերաբերմունքը բուհի տարբեր շահառուների շրջանում։ Ինչ վերաբերում է ուրեմն այն դիտարկմանը, որ 8 միավոր ունեցող դիմորդները ընդունվում են բուհ, ուզում եմ ուղղակի պարզաբանել, որ սա այս տարվա խնդիր չի։ Նախորդ տարիներին բազմաթիվ են եղել դիմորդները, որոնք նվազագույն միավորներով բուհ են ընդունվում, և սա ընդհանրապես ցույց է տալիս այն խնդիրները, որ մենք ունենք ընդունելության համակարգի հետ կապված, և որոնց նաև փոփոխությանն ու բարեփոխմանն է ուղված, ուրեմն, նոր օրենքը, որը արդեն իսկ կարծում եմ աշնանը ազգային ժողովում կքննարկվի և հուսով եմ կընդունվի, և դա առաջադրելու է ընդունելության համակարգի փոփոխության հիմնարար մոտեցումներ, որտեղ խնդիրները վաղուց են։ Ինչ վերաբերում է բուհերի խորհուրդների ուրեմն կուսակցականացված և քաղաքականացված լինելուն, ես այդպես չեմ կարծում, որ խորհուրդները ուրեմն այս պահին առնվազն կուսակցականացման որևէ դիտարկման հետ չեմ կարող համաձայնել, որովհետև ուղղակի չեմ տեսնում նման բան։ Ինչ վերաբերում է բուհերի խորհուրդների ընդհանուր աշխատանքին, ես կարծում եմ, այստեղ ահագին անելիք կա անելու, որովհետև ցավոք սրտի մեր նախորդ փորձը բոլորովին լավը չի, խորհուրդները գործել են ավելի շուտ
իբրև նոմինալ մարմիններ, քան բուհի կյանքում իրական դերակատարություն ունեցող մարմիններ, եւ կարծում եմ մեզ տևական ժամանակ պետք է լինելու ջանք դնել, որպեսզի հոգաբարձուների խորհուրդները բուհերում լինեն իրապես դրանց զարգացմանը նպաստող ու այդ աշխատանքը տանող մարդկանց խմբեր, եւ կարծում եմ, որ մենք ունենք լավ պայմաններ դրա համար, որովհետեւ օրինակ 3 համալսարանի հոգաբարձուների խորհրդում հնչած առաջարկները, մտքերը թույլ են տալիս հասկանալ, որ մենք ունենք շահագրգիռ բուհի զարգացմամբ շահագրգիռ մարդկանց խումբ, որը որ իր անելիքը տեսնում է այդ զարգացմանը նպաստելը։ Եվ կարծում եմ, որ եթե հետևողական է սորակարգը առաջ տանենք, ապա նաև արդյունավետությունը կբարձրացնենք։ Չէ, եմի վերջին հարց ռուսական պարբերականի համար, Նայնե Կիրակոսյանը հարցնում է, եկեղեցու պատմություն առարկան այս ուսումնական տարում մնում է դպրոցական ծրագրում, թե ոչ, երբ պետք է համադրվի այդ առարկան հայոց պատմություն առարկայի հետ, կոնկրետ ինչ ծրագրով և ժամանակահատվածն է խնդրում ասել, և եկեղեցու պատմություն առարկայի ուսուցիչների հետ ինչ է լինելու նրանց թիվը։ Ուրեմն եկեղեցու պատմություն առարկան իհարկե այս ուսումնական տարում պահպանվում է, որովհետև Հանրակրթության պետական չափորոշչի նախագծով հստակ ամրագրված էր, որ չափորոշիչը նախատեսվում է ներդնել 2022-23 ուսումնական տարուց։ Այսինքն հստակ է, որ մենք առարկայացանկի փոփոխությունների մասին խոսելու ենք 2022-23 ուսումնական տարվա համար։ Ուրեմն համադրման գործընթաց, ես ճիշտն ասած, Հանրակրթության բովանդակային փոփոխության խնդիր չեմ տեսնում եկեղեցու պատմության և հայոց պատմության համադրումը, և ճիշտ չեմ համարում այդ գործընթացը այդպես անվանել։ Մենք ընդամենը խոսել ենք այն մասին, որ եկեղեցու պատմությունը հայոց ընդհանուր պատմության մի մասն է, և պետք է արտացոլված լինի հայոց պատմության շրջանակներում։ Սա չի նշանակում երկու առարկաների համադրում, սա ընդհանրապես նշանակում է հայոց պատմության ամբողջական ներկայացում, ինչը որ արվել է հայոց պատմության չափորոշչի վերանայման ընթացքում, և իհարկե առարկայական չափորոշիչը դեռևս գտնվում է դրա մշակման փուլում, և մենք կարծում ենք դրա արդյունքում կկարողանանք ավելի ուրեմն բարելավված և վերջնական տարբերակի գալ, որը կփորձարկվի, և փորձարկման արդյունքներով ևս մեկ անգամ դրա մշակվելուց հետո կներառվի 2022-23 ուսումնական տարվա առարկայացանկում։ Եվ այստեղ ուղղակի կուզեի բոլոր այն հարցերին, որ վերաբերում են այս եկեղեցու պատմությունը դպրոցում պատկերացնելուն, առաջարկել հետ կանգնել մեխանիկական մոտեցումից, որ այստեղ ունենք 20 թեմա, այդ 20 թեման ինչպես է գնացել որ առարկայի մեջ, խնդիրը դա չի, և այստեղ միայն հայոց պատմության խնդիրը չի, որտեղ եկեղեցու պատմության այն բովանդակությունը, որի մասին խոսում ենք, միայն պատմության խնդիր չի։ Օրինակ, մենք արվեստի չափորոշչում ունենք թեմաներ, որոնք վերաբերում են նաև եկեղեցական արվեստին, միջնադարյան, օրինակ, երաժշտությանը, շարականներին, ինչ է սա, եթե ոչ էլի ուրեմն այդ գիտելիքի և այդ հմտությունների փոխանցում։ Հասարակագիտության մեջ, երբ որ մենք խոսում ենք արժեքային համակարգի մասին, և այստեղ ներկայացնում ենք նաև քրիստոնեական արժեբանական հիմքը, ինչի մասին ենք էլի խոսում, այսինքն մեխանիկական մոտեցմամբ մենք առաջ չենք գնա, և Հանրակրթության բովանդակության փոփոխությունը հենց մեխանիկական մոտեցումից հրաժարվելու մասին է։ Ինչ վերաբերվում է ուսուցիչներին, ապա մինչև 2022-23 ուսումնական թիվը, ուսումնական տարին նրանք հնարավորություն կունենան վերապատրաստվելու, ինչպես և բոլոր ուսուցիչները, և կարծում եմ կկարողանան արդեն իրենց տեղը գտնել նոր չափորոշչի շրջանակներում իրականացվող ուսումնական գործընթացում։ Թեմայից դուրս մեկ հարցերից հետաքրքիր կապված բակապարտեզների հետ։ Բակապարտեզների մասով որոշակիություն կա, արդյոք վերաբացվելու է թե ոչ, երբ և ընդունելություն լինելու է թե ոչ։ Մանկապարտեզների մասով կա և առաջիկայում կարծում եմ ավելի կկոնկրետացվի, ուրեմն այո, նրանց ավելի ընդհանուր բացվելու մոտեցումը,
Ինչ վերաբերում է նոր ընդունելությանը, ապա դա կախված կլինի ընդհանուր ԵՍՀԿ համաճարակային կանոնների պահպանման հնարավորության հետ։ Եթե ինչ-որ մանկապարտեզներ թեր բեռնված են և ունենան հնարավորություն ընդունել երեխաներին չխախտելով այդ կանոնները, կարծում եմ պիտի որ դա հնարավոր լինի, բայց սա դեռևս պետք է ուրեմն կոնկրետ հասկանալ ըստ մանկապարտեզների և նրանցում ներգրաված երեխաների թվի։ Այս նախ ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ մենք ունեցանք որոշում, որով մանկապարտեզների ավակ խմբի ուրեմն գործունեությունը թույլատրվեց մինչև սեպտեմբերի 15-ը, որովհետև գիտեք, որ սովորաբար այս խմբի երեխաները դադարում էին մանկապարտեզ գնալ օգոստոսի 20-ից հետո, հասկանալով, որ սա ծնողների համար կարող է լրացուցիչ խնդիրներ առաջացնել, հաշվի առնելով, որ ուսումնական տարվա սկիզբը սեպտեմբերի կեսն է, մենք այս որոշումը ունեցանք, ինչ վերաբերվում է ուրեմն արգավորումներին, որոնք մանկապարտեզներին կվերաբերեն, դրանք իհարկե կլինեն այս ժամկետում, որպեսզի նաև բոլորը հասցնեն իրազեկվել և ուրեմն ըստ այդ գործունեությունը սկսել։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ մանկապարտեզների գործունեության փոփոխված կանոնները ընդունվել են արդեն օգոստոսի 18-ի պարետի որոշմամբ։ Շնորհակալություն, արգելի գործընկերներ, լավ ուտես։